Ողջույն, դուք դիտում եք Տուն Տեղերուստանախագծի 6-րդ թողարկումը։ Ձեզ հետ Կարեն Գրիգորյանն է, իսկ մեր գործընկերներն են Բելակազը խանութների ցանցը, Bogart Interiors սրահը, Ashley Home կահույք խանութ սրահը, Նոր Տուն խանութների ցանցը և գլխավոր գործընկեր Profile ընկերությունը։ Անցած թողարկման ընթացքում հյուրընկալեցինք հայտնի երգչուհի Իվետա Մուկուչյանին, ով մեզ համար պատրաստեց կողասեղան։ Հանդիպեցինք հայտնի ճարտարապետ Միքայել Մկրտչյանի հետ։ Իսկ նախագծի գլխավոր հովանավոր Profile ընկերության աշխատակիցը ներկայացեց հատակած ազգերի հետ կապված բոլոր մանրամասները։ Մարիի հետ զրուցեցինք Provence-ի մասին, իսկ Նոր Տուն խանութների ցանցի աշխատակից Վարդան Գալեստյանը ներկայացրեց ցալիկների հետ կապված բոլոր նրբությունները։ Ինչպես եմ դուք դիտում եք Տուն Տեղերուստանախագիծը։ Ես Կարեն Գրիգորյանն եմ, իսկ մենք գտնվում ենք մեր գլխավոր գործընկեր Profile ընկերության Profile Home ինտերիերի եւ էքստերիերի ցուցասրահում։ Իսկ այսօր զրուցելու ենք լոգախցիկներից գեղեցիկ խորհրդատու Էլենի հետ։ Ողջույն Էլեն։ Ողջույն։ Լավ եք։ Շատ լավ, դուք ինչպես եք։ Շատ լավ։ Էլեն, դրսում ամառ է եւ սա այն եղանակն է, երբ շատ հաճախ ենք մենք մտնում լոգարան եւ օգտվում լոգախցիկի դրված հնարավորություններից, այսպես ասած։ Ինչ արտադրանքներ է ներկայացնում Profile ընկերությունը։ Profile ընկերությունը ներկայացնում է լոգախցիկների լայն տեսականի, որը կարող է համապատասխանել ցանկացած տարածքին։ Բազմաթիվ ապակիների տեսակներ ունենք, որով կարող ենք ինչ-որ հետաքրքիր լուծումներ ստանալ։ Հետաքրքիր է, օրինակ, ես օրինակ տանել չեմ կարողանում պատրաստի լոգախցիկները, որովհետև նամանավատ շուկայում առկա այդ խցիկները շատ հաճախ են ճարքից դուրս գալի, այսպես ասած, շատ արագ է դեպ, որովհետև օրինակ ին բնականում արդեն երկրորդն ենք փոխում ու վստահեմ շատ շուտով նաև երրորդը կհայտնվի։ Իսկ այս պարագայում եւ հարմար է, որովհետև տարածքի, այսպես կարելի ասել, ճիշտ գործածում է լինում եւ նաեւ երկար է ծառայում այս իմաստով։ Ապակիները գիտեմ, որ նաև ինքնամաքրվող են։ Ինքնալվացվող տարբերակներով այդպես կոչված ապակիներ ունենք, իրանք շատ ավելի ֆունկցիոնալ են։ Իրանց վրա կա հատուկ շերտ, որի արդյունքում որի շնորհիվ ապակու խնամքը ավելի հեշտ է լինում ու ամեն լոգան կընդունելուց հետո հարկավոր չէ մաքրել։ Շաբաթը 1-2 անգամ հասարակ ապակու հեղուկով կարող եք մաքրել, համել ժամանակը կխնայեք։ Կարծում եմ հրաշալի նորություն է տան տիրուհիներին, որովհետև օրինակ մեր տան նույնպես, չգիտեմ, ջրից է, ինչից է, ասում են շատ հաճախ մեր ջրից է, որակից է, որ այդպեսի փառը լինում ապակիների վրա, իսկ այս բարակամ նման խնդիր չենք ունենա։ Հա, բավականին կարող եք խուսափել այդ մասով, ձեր հոգսը կթեթևանա։ Հրաշալի տեսք ունի։ Էսթետիկ տեսքն էլ չի փչանում ժամանակի ընթացքում։ Շատ լավ, խոսենք ապակիների օրինակ հաստությունից եւ իրական ապակին, թե իրանք իրական իսկական ապակիներ են, 8 մմ-անոց թրծված ապակիներ են, այսինքն ամրության առումով էլ իրանք շատ հուսալի են, մեխանիզմները բարձրորակ չժանգոտվող պողպատից մեխանիզմներ են, ունենք սլայդ տարբերակով մեխանիզմներ, որոնք հարմար են փոքր լոգարանների համար, եթե ինչ-որ դուր բացելու տեղ փոքր է, դուրը չի կարողանում բացվել, բայց նաև այդ առումով ունենք այլ ընտրանքային տարբերակ, եթե կտրականապես դեմ են սլայդ մեխանիզմին, կարող ենք առաջարկել երկկողմանի բացվող ծխնիներ, որոնք կարող են նաև դուրը ներս բացվել ու դուք էլի տարածքը շահում եք։ Հրաշալի է, բայց մի բան նշեցիք, որ ինչ հատ հետաքրքրեց, թրծած լինելու պարագան, այսինքն եթե աստվածան ինչ-որ դեպք լինի եւ կոտրվի ապակին, ինչ է լինելու։ Ապակին մաներ-մաներ բեկորների ավերածվում եւ ինքը չի վնասվում։ Անհասարակ ոչ մի վնաս չի լինի։ Ոչ մի վնաս չի լինում։ Այնպես որ կարելի հանգիստ լինել, որ եթե նույնիսկ ինչ-որ դեպք լինի, հա, կոտրվի։ Հա, իհարկե, իրանք շատ հուսալի ապակիներ են, կոտրվելու դեպքում ոչ մեկ չի վնասվի դրանից։ Ոչ մի ինչ-որ խնդիր չի առաջանա։ Եկեք խոսենք նաեւ հատուկ լոգաների համար պատրաստող կահույքի մասին։ Գիտեմ, որ Profile ընկերությունը ունի այդ հնարավորությունը, մատուցում է նման ծառայություններ, բայց գիտեմ նաև, որ շատ բարդ է, որովհետև լոգանը լինելով խոնավ տիրույթ, հա, շատ հաճախ այդ MDF կամ այլ մակերույթները շատ հաճախ փչանում են, բայց ձեր պարագայում դուք օգտագործում եք հատուկ ունաներկեր։ Հա, մենք լուծումներ ենք առաջարկում նաև այդ ոլորտում։ Մենք MDF-ը ներկում ենք հատուկ ջրակայուն ներկերով, նաև իրանց պատում ենք ջրակայուն լաքով, որ ինքը ժամանակի ընթացքում գոլորշ ուծխոնավությունից ջրից ինքը չի փչանում։ Այսինքն դուք կարող եք նաև հանգիստ դա օգտագործել, իրանք ժամանակի ընթացքում ոչ իրենց տեսքը կփչացնեն եւ նաեւ հրաշալի տեսք ունենան, որովհետեւ ինչ գույնի ուզեն են կարելի են ներկել, այո։ Ու ենք, ինչը շատ կարեւոր է կարծում եմ, ամբողջությամբ իրանք էկոլոգիապես մաքուր նյութերով են պատրաստվում,
որը նաև կարծում եմ ելի մեծ առավելություն է։ Եկեք խոսենք ձեր նշած տարբերակներից, սլայդ եւ դռների, հա։ Օրինակ սլայդ տարբերակներն են եկած առանձին, օրինակ դռները, որովհետեւ շատ հաճախ հիմնականում հենց այս պարագաներն են շատից դուրս գալիս, որովհետեւ ջրի ազդեցության տակ չգիտեմ։ Ինչից են պատրաստված մետաղական հատվածները։ Իրանք բոլորը չժանգոտվող պողպատ են, ժամանակի ընթացքում իրանք չեն վնասվում։ Թե սլայդը, թե ծխնիներով տարբերակը, իրանք երկուսն էլ նույնքան հուսալի են մեզ մոտ, երկուսից էլ կարող եք շատ հանգիստ օգտվել։ Հերմետիկության համար արվում են ռեզիններ հատուկ, որոնք ժամանակի ընթացքում հնարավոր է ինչ-որ դեֆորմացվեն, դուրս գան, որը շատ հեշտ կարելի է փոխարինել։ Հա, դա խնդիր չի առաջացնում։ Ելեն, ամփոփելով այս թեման, կարո՞ղ եք մի քանի խորհուրդ տալ օրինակ նմանատիպ լոգախցիկների խնամքի համար։ Նշեցիք, որ շաբաթը մեկ անգամ պետք է ինչ-որ հեղուկով, ինչպես եք նշեցիք։ Հասարակապակո հեղուկներ են հարկավոր, եթե ապակին ինքնալվացվող կոչված ապակին է, մենք իրենց timeless ապակի ենք անվանում։ Իսկ եթե ոչ, կարծում եմ ամեն լոգան կընդունելուց հետո հարկավոր է մաքրել, բայց կարծում եմ աշխատանքը հետագայում նկատելի կլինի, երբ ամեն անգամ լոգան մտնես ու տեսնես մաքուր ապակին, էսթետիկ տեսքով։ Այս պահին մենք գտնվում ենք Կոմիտաս 51 հասցեում գտնվող Բելակազա խանութ սրահում եւ զրուցելու ենք այս ընկերության զարգացման գծով պատասխանատու Հարությունյան Վահեի հետ։ Դեկորատիվ ներկերի մասին ենք զրուցելու, այնպես որ միացեք զրույցին։ Ողջույն Վահե։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալ եմ։ Թույլ տվեք խոսքը սկսել այսպես. Ես էլ ձեզ եմ ողջունում Բելակասա խանութ սրահում, տունտեղ հաղորդաշարի շրջանակում։ Շատ հետաքրքիր նախաձեռնություն է, ցանկանում եմ ձեզ անխափան ու երկար եթեր։ Շնորհակալություն Վահե, եկեք զրուցենք մի փոքր դեկորատիվ ես վաղա ներկերից։ Կարծում եմ հետաքրքիր կլինի, որովհետև շատերի համար պատեր ներկել ընդամենը մեկ ներկե, իսկ այսօր այնքան բազմազանություն կա ներկերի շուկայում, որ երբեմն խառնվում են։ Ճիշտ է, այսօր դեկորատիվ ներկերով ինտերերի ձևավորումը նորություն չի եւ մեծ դեր է կատարում։ Այդ գործում իր մեծ ներդրումն ունի նաեւ Բելակասա խանութ սրահների ցանցը։ Բելակասան հանդիսանում է դեկորատիվ ներկերի եւ պաստառների մասնակիտացված խանութ սրահ։ Ի սկզբանե մեր նախաձեռնությունը եղել է այսպես. ներմուծենք բացառապես որակյալ ներկեր։ Բելակասա խանութ սրահներում ներկայացված են դեկորատիվ ներկերի, հարթ ներկերի, դեկորատիվ սվաղաներկերի, ճակատային սվաղաներկերի ամենալայն տեսականին հայկական շուկայում։ Մեր ներկերի միջոցով, դեկորատիվ ներկերի միջոցով կարողանաք ձեր ինտերերին հաղորդել թանկարժեք մետաղների փայլ, կարողանաք հաղորդել բնական քարի տեսք, բետոնի տեսք, մարգատափայլ ավազի տես։ Ասեմ, որ այդ ամենը ձեր ինտերերը կդարձնեն ավելի շքեղ, չկրկնվող եւ յուրօրինակ։ Ամեն անգամ նույն ներկը օգտագործելուց կստանաք տարբեր էֆեկտներ, որտեղ իրանք չեն կրկնվում։ Այսինքն, եթե վարպետը նույն գործողությունը կատարում է նույն ներկում, տարբեր ինտերերում լինում են տարբեր, այսինքն իրանք իրենց տեսակով չկրկնվող են եւ յուրահատուկ են։ Վահե, հետաքրքիր է, որ նախագծում նույնպես որոշել ենք համագործակցել, այսինքն ունենք պատ, որ պետք է ավուսա պատենք, այսինքն դեկորատիվ ներկի շնորհիվ կարծում եմ, եւ հետաքրքիր է իմանալ նմանատիպ օրինակ պատ ստանալը որքան արժե, թանկ աճուկ է, թե համեմատությամբ իրական աղյուսի բավականին մաչելի է։ Համեմատած իրական աղյուսի հետ բավականին մաչելի է։ Գիտեք, այսպես է, հաճախորդին միշտ ամենից դուր է գալիս, երբ որ նա տեստում է ամենիչը վերջնական տեսքով։ Մեզ մոտ, եթե ուրախալի լինեք, կտեսնեք, որ գլխապտույտ առաջացնող նմուշներ կան։ Այո, իհարկե, պատերին տեսնում ենք տարատեսակ տարբերակներ, որոնք հեշտացնում են հաճախորդին։ Ավելի հեշտացնում են իրենց ընտրությունը, ինչպես նաև ուղղորդում են, որպեսզի նրանց ինտերերում անսահմանափակ գաղափարներ հաղորդեն, այսինքն նրանք այդ ամենիշը տեսնում են վերջնական տեսքով։ Այո, կարելի գալ այստեղ, ինչ որ պատ ընտրել, մոտավորապես հասկանալ ինչ ես ուզում կամ նույնիսկ կոնկրետ գույնը որոշել եւ վստահ եմ, որ 100% նույն արդյունքը կստանա։ Իհարկե, մեր մոտ հաճախորդի ընտրությունը կատարվում է կատալոգի, երանգային կատալոգի միջոցով, որը արվում է ավտոմատացված համակարգչի միջոցով, եւ երբեւե, եթե իր մոտ պակասի դեկորատիվ ներկա կամ հարթ ներկա, երբեւե տարբերություն չի տալիս։ Չի լինի, այո, կարող եք գալ եւ ավելացնել այն պակասը։ Վահե, հայաստանյան շուկայում առավել լայն տարածում ունի ավազային եւ մետաքսափայլ էֆեկտով դեկորատիվ ներկերը, եւ շուկայում առկա տեսականուց գնի եւ օրակի լավագույն համադրությամբ հենց կարող են գտնել Բելակասա խանութների ցանցում։ Այո, ճիշտ է, որտեղ մեր մոտ ներկայացված են դեկորատիվ ներկերի ամենալայն տեսականին,
Այսօր հայկական շուկայում առավել այն պահանջարկ ունի ավազային եւ մետաքսե փայլի էֆեկտով դեկորատիվ ներկերը։ Հետաքրքիր է, որ ավազային ներկերը աչքի են ընկնում իրենց փայլով եւ ավազային առանձնահատուկ գեղեցկությամբ։ Ինչն էլ, ինչպես գիտեք, գեղեցկություն ինքնավստահություն է ծնում։ Նրանց համար, ովքեր փայլի սիրահար չեն, կարող են առաջարկել օրինակ ավազի ներկի անփայլ տարբերակներ։ Այո, մեզ մոտ ներկայացված է նաեւ այս նույն ներկերի դեկորատիվ, այս նույն ներկերի անփայլ տարբերակները իրենց գույնային երանգներով։ Բայց ինձ կոնկրետ ամենաշատը դուր է եկել թավշյա էֆեկտով նորությունը, որը վելվետ է կառուցվում։ Այո, մենք նորույթ ներք, վելվետ ներքը, որը ինտերերին կաղորդի շատ նուրբ թավշյա էֆեկտ։ Վայ, առաջարկում եմ խոսել մի փոքր սվաղաներկերից։ Ինչ է առասել սվաղաներկ, ինչ է։ Սվաղաներկը sense բացատրեմ, այն ներքը, որը հար շերտ է կազմում պատի վրա, արդեն սվաղաներկ է կոչվում։ Մեր մոտ ներկայացված են նաև դեկորատիվ սվաղաներկերի ամենալայն տեսականին։ Ես ճիշտ եմ հասկանում, դա ինտերիերի համար է, ոչ թե էքստերիերի։ Իհարկե, եւ ինտերիեր, եւ կարելի է օգտագործել էքստերիերը։ Նույնիսկ էքստերիերի համար։ Իհարկե, իհարկե։ Մեզ մոտ ներկայացված դեկորատիվ սվաղաներկերից կուզենայի առանձնացնել տրավերտին սվաղաներկը։ Ասեմ ինչու, որտեւ այսօր ուսումնասիրելով համաշխարհային շուկան եւ տենդենսները հասկանում ենք, որ մարդիկ ձգտում են ավելի բնականը, ավելի նատուրալը, փորձում են մոտ լինել բնությանը, իսկ տրավերտին սվաղաներկի միջոցով կարելի է ստանալ բնական քարի տեսք։ Իսկ այն ջրամեկուսը չէ։ Իհարկե, մեզ մոտ ջրակայուն, ինչպես ասում։ Բոլոր ներկերը խոնավադիմացկուն են, ունեն բարձր ծածկողականություն, ջրային հիմքով են, այսինքն հետևաբար իրենք էկոլոգիապես շատ մաքուր են։ Դեկորատիվ տրավերտին սվաղաներկը կարելի է օգտագործել ինչպես բնակարանում, այնպես էլ գրասենյակում եւ ժամանցի վայրերում եւ կստանաք շատ շքեղ անկրկնելի տեսք։ Իսկ բնական քարի իմիտացիայով։ Իհարկե, հենց տրավերտին բնական քարի էֆեկտ կարելի է ստանալ։ Սվաղաներկերից տրավերտին կարծում եմ նաեւ կարելի է այլ քարերի իմիտացիաներ ստանալ։ Իհարկե, ունենք նաեւ վելատուրա սվաղաներկը, որի միջոցով կարողանում ենք ստանալ հստակ նախշերով տեսքեր։ Բայց եթե համեմատենք օրինակ պաստառները այսպիսի դեկորատիվ ներկերի հետ, որոնք են ավելի երկար ծառայում, ինձ հետաքրքիր է, որովհետև եթե օրինակ տանական երեխաներ կամ ընտանի կենդանիներ, արդյոք հեշտ են այս տեսակը դեկորատիվ պատերը ծառայում, թե ժամանակի ընթացքում։ Այսպես ասեմ, դեկորատիվ ներկեր եւ սվաղաներկը ի սկզբանե դժվար է վնասել, քանի որ նրանք ժամանակի ընթացքում կարծրանում են եւ իսկապես շատ դժվար է վնասելը, իսկ վնասելու դեպքում շատ հեշտ կարելի այն վերականգնել։ Ասեմ, որ քիչ են հաճախորդները, որոնք հավատարիմ են մնում վենետիկյան սվաղաներկին, որի միջոցով կարելի է ստանալ բնական մարմարի տես իր բոլոր գույնային անցումներով։ Ու շատ հետաքրքիր մի փաստ ասեմ, որ վերջերս հրդեհված Փարիզի Աստվածամոր տաճարում փրկվել են մի քանի գլուխ գործոց ֆրեսկաներ, որոնց հիմքը եղել է հենց այս վենետիկյան սվաղաներկը։ Խոսքս կուզենայի ամփոփել Դալիի խոսքերով, ասում է, ինչի է պետք մեզ տիեզերքը, եթե չկա հավերժություն։ Մենք ձեզ վստահորեն ասում ենք, որ մեր դեկորատիվ ներկերով ու սվաղաներկերով կարող եք ստանալ այդ հավերժությունը ձեր ինտերիերում։ Եվ ինչպես որ մեր կարգախոսն է ձեր երազանքների տունը, մենք ձեզ ասում ենք, մենք կօգնենք ձեզ ստեղծելու ձեր երազանքների տունը, այնպես որ համեցեք Երևան քաղաքում գործող մեր 6 սրահները։ Սիրով կսպասենք ձեզ։ Վայ, շնորհակալություն այս հետաքրքիր զրույցի համար, իսկապես շատ հետաքրքիր է ձեր մոտեցումները։ Կարծում եմ, մեր ինտերիերում նույնպես տեղ կգտնի ձեր դեկորատիվ պատը և այն կդարձնի մեր ինտերերը էլ ավելի հետաքրքիր և գեղեցիկ։ Շնորհակալություն։ Ես էլ ձեզ եմ շնորհակալ, որ վստահ եք մեզ։Հիշեցնեմ, դուք դիտում եք Տուն տեղ հեռուստանախագիծը։ Մեր գործընկերներն են Բելակազա խանութների ցանցը, Բոգարտ ինտերիեր սրահը, Ashley Home կահույքի սրահը, Նորտուն խանութների ցանցը և գլխավոր գործընկեր Profal ընկերություն։Մարի, այսօր խոսելու ենք Eco-Watch-ից։ Կարծում եմ հայ հեռուստադիտողի համար մի փոքր այնքան էլ հայտնի չէ այս ոճը, որովհետև մեծ տարածում չունի Հայաստանում, բայց կարծում եմ իսկապես ժամանակն է ոչ միայն ճանաչելու, այլ նաև փորձել նմանատիպ ինտերիերներ ստանալ մեր իրական կյանքում։ Ընդհանուր առմամբ համաշխարհային ինտերիեր դիզայնի մեջ էլ, եթե նայենք, Eco-Watch-ը առավել երիտասարդ ոճերի մեջ է եւ կարծես թե զարգացավ ժամանակակից շատ ոճերին զուգահեռ եւ դրանով պայմանավորված ոչ միայն Հայաստանում, այլեւ ամբողջ աշխարհում տարածումը թերևս նոր է։ Իսկապես հետաքրքիր է, որովհետև ինձ համար օրինակ Eco-Watch-ը միշտ ասոցացվում է ավելի էքստերիեր դիզայնի հետ, ոչ ինտերիերի, չգիտեմ ինչու, իմ մոտ այդպիսի տպավորություն է, որովհետև գրեթե միշտ բուսականությունը շատ է լինում,
էկոդիզայնում եւ հիմնականում այն լուսանկարները, որ դիտում ենք համացանցում, լինում են ավելի ծովափնյա երկրներում, ավելի այսպես լուսականությամբ հարուստ երկրներում։ Գիտեք, ճիշտ եք նկատել, բայց էկոն շատ հանգիստ եւ արագ առանձնատներից, այդ ձեր նշած կողտրիկ անտառային տներից տեղափոխվեց նաեւ բնակարաններ, դա թերևս 1980-90-ական թվականներին էր, երբ ավելի շատ մասնակցություն ձեռք բերեց, նաև ավելի շատ սկսեցին բարձրաձայնել էկոլոգիական խնդիրների մասին, նրա մասին, որ մարդը ոչ միայն բնության առաջնորդն է, այլ նրա մի մասը, նրա զավակը եւ պետք է հնարինս բնությանը մոտ ապրել։ Ընդհանրապես, այսինքն շրջակա միջավայրի պաշտպանությունը դրդեց, որպեսզի ձևավորվի այս տեսակ ոչ։ Լավ, ինչ է ենթադրում էկո ոճը։ Էկո ոճը ենթադրում է բնական նյութեր, դրանք հիմնականում ուղեղ գծերով են, եթե այսպես ասեմ, էկո ոճի մեջ կահույքը ոճը լրացնող ամենակարևոր բաղադրիչներից է, ընդհանուր առմամբ գուցե ձեր ամբողջ տունը չլինի էկո ոճի դիզայնով արված, եւ միայն կահույքը որպես առանձին ակցենտային կտոր լրացնի եւ դարձնի այսպես ոճին համապատասխան։ Ուղեղ գծերը ենթադրում բնությանը մոտ գույներ, դրանք ավազագույն են, արևի գույնը, դեղինը, կանաչի բոլոր երանգները եւ ճիշտ նկատեցիք, նաեւ բուսականություն շատ հաճախ կտեսնեք էկո ոճի բնակարաններում։ Մարի, չեմ կարող ճասել, որ շատ հաճախ կարելի է շփոթել ամենայն դեպս ոչ մասնագետների համար Provence-ը եւ Eco-ն։ Կա հստակ տարբերություն այս ոճի մեջ։ Անկեղծ ասեմ, միայն թե թերևս հնացվածությամբ դրանով են իրենք մոտենում, քանի որ Provence-ը լինելով country տարատեսակ, իր մեջ գյուղական երանգ ունի, միշտ Eco-ն բացարձակապես այլ է, սա թերևս ավելի high-tech-ի ինչ որ էլեմենտներ իր մեջ ունի, որոշ դեպքերում մինիմալիզմի, բայց ոչ երբեք Provence-ի։ Իսկ աշխարհագրական ակումը էկոյի որտեղ է գալի, Ասիայից, այ հավանաբար։ Ընթված է ավելի շատ կապել Եվրոպայի հետ, հաշվի առնելով, որ ամեն սկիզբ թերևս գալիս է Եվրոպայից, եթե հետո միայն տարածում ունենում, այդպես։ Այդ կարծում եմ մի քանի ոճերի այսպես համաձուլվածքից է ստացվում էկո։ Համաձուլվածքից է, ընդհանուր առմամբ ընդհանուր միտքը ոճի ստեղծման ինչն է եղել, որ հին իրերը, որ փոխարեն դեն նետելու հին արկղերը եւ այլն, դրանցից ստացել են հատակներ կամ նույն կահույքն են դրանցից ստացել եւ դրա այսպես է սկիզբ առել ոճը։ Հիմա էլ եթե դուք մեր սեղանի վերնամասին նայեք, ձեզ մոտ տպավորություն կլինի, թե սա արդեն մի քանի անգամ օգտագործված է եւ հետո է միայն։ Այնինչ իրականում լրիվ նոր է։ Այնինչ ոչ միայն նոր է, այլև նոր է ինտերիեր սրահում մեր, Bogart ինտերիեր սրահում, վերջին High Point-ի ցուցահանդեսից ապրիլյան ներկայացված եղել եւ մենք արդեն կարողացել ենք ցուցադրել մեր հաճախորդների համար։ Մարի, եկեք խոսենք էկո ոճի գույների մասին, հետաքրքիր է ինչ գույներն են բնորոշ այս ոճին։ Ինչպես արդեն նշեցի, բնության առավել մոտ գույները, դրանք կանաչի երանգներն են, ավազի գույնը, արևի դեղինը, երկնքի կապույտը, այսպես։ Բայց նաև այս ոճին շատ բնորոշ է, այսպես նույնիսկ չգիտեմ ոնց անվանեմ, համես լուսավորություն, հա, որովհետև եթե չես տեսնի երբեք շքեղ, չգիտեմ, ջահեր կամ լուսամփոփներ եւ այլն։ Դա լուսամփոփներ կտեսնեք ոչին համապատասխան, ավելի տենց հնացած եւ էկոտեսքով, իսկ ինչ վերաբերում է ջահերին, դրանք առկա են, պարզապես ոչ ակցենտային են լինում, լուսավորությունը շատ վառ պետք է լինի, ոչին բնորոշը շատ վառ լուսավորությունը, պարզապես ջահերը, եթե այլ ինտերիերներում, չգիտեմ, ինտերիերը լրացնող ամենակարևոր մասնիկներից են, այս դեպքում ավելի երկրորդական պլան են մղվում, չեն երևում եւ միայն լուսավորությունն է իրենց թողած երևում։ Լավ, այսինքն հանդիպում են նաեւ ինչպես ընթուված ասել ռատանե, հա, ինչ որ լուսամփոփներ կամ ռատանե նաեւ կահույք է հանդիպում, ոչ միայն լուսամփոփները, կահույքը կամ լինում է բնական փայտից, massiv, ինչպես մեր դեպքում է, ամբողջությամբ massiv փայտ, այնպես էլ կարող է լինել ռատանե տարբերակներ ըստ ինտերիերի նախասիրության։ Խոհանոցում հիմնականում խոհանոցային հատվածի համար են ռատանը ընդունում։ Անպայման նշենք, որ այս ոճին բնորոշ է նաև քիմիական այսպես վնասական նյութեր չօգտագործելը։ Բնական է, քանի որ ինքը ընդհանուր անունը արդեն հուշում է, որ միտված է բնությանը մինիմալ մաքսիմալ մոտ լինել եւ հետաքրքիր, որ վերջնական մշակումն էլ կատարվում է բնական նյութերից, տեղակեն որ նաև օգտագործում են մեղրամոմ լակապատման ժամանակ, ինչն էլ շատ անվտանգ է, եթե տանը փոքրիկներ կան եւ շատ հաճախ սիրում են այսպես փորձարկել
Ընդհանուր առմամբ մեր ամբողջ հավաքածուն, այս ամբողջ հնացրածությունը, որ տեսնում եք, ամբողջ ձեռքի աշխատանք է եւ այո, բնական, այսպես ասեմ, էլ տեխնոլոգիայի առումով էլ շատ հարուստ ինչ-որ տեխնոլոգիաներ ժամանակակից չեն օգտագործում, ամբողջը ձեռքի աշխատանքին է նախապատվությունը դրվում։ Դուք սիրում եք էկո։ Իհարկե։ Օրինակ ցանկանեք ձեր տանը ունենալ նմանատիպ կահույք։ Գիտեք ոնց, ես կարծում եմ, որ յուրաքանչյուր ոչ ճիշտ մատուցելու դեպքում, ճիշտ օգտագործելու դեպքում հրաշալի ինտերիեր կարող եք ստանալ։ Կարծում եմ կիրառական առումով շատ լավ է, որովհետև այսինքն ջուրին է եւ մաքրման համար եւ պահպանման համար եւ ժամանակի ընթացքում էլ որքան անանա, այնքան ավելի գեղեցիկ դառնա։ Նաեւ պիտի խնդրեմ, եթե թույլ կտաք խոսեմ աքսեսուարների մասին, այս դեպքում էկոն ավելի մոտենում է մինի մալիզմին, այսինքն շատ քիչ է աքսեսուարներով ծանրաբեռնվում ոճը, նախապատվություն տալով, ինչպես նշեցի, խոշոր կահույքի կտորներին։ Այսպես շատ աքսեսուարներ էկովոճի ինտերիերում չեք տեսնի, բացի բուսական։ Իսկ արվեստի գործեր պատահում են։ Արվեստի գործեր իհարկե պատահում են, պարզապես ինտերիերը ինքը բաց, ազատ տարածք է նախընտրում թողնել։ Այո, ես նոր հասկացա, ինչու է իմոտ միշտ ասոցացվում էկովոճ ասիական ոճ, որովհետև գրեթե միշտ պատահում են Բուդայի այսպես քանդակներ, այսինքն ասիական այսպես արվեստի գործեր։ Դա է պատճառը, կարծում եմ։ Ես այլ տարբերակներ եւս հանդիպել եմ, հիմնականում ոչ ծանրաբեռնված ինտերիերներ են դրանք լինում, ազատություն, պարզություն, այսպես, որ մարդը մաքսիմալ կոմֆորտի մեջ զգա իրեն տվյալ միջավայրում։ Եվ կարծում եմ սա լուսավորություն եւ մեծ տարածություն սիրող մարդկանց համար հրաշալի ոճ է։ Ազատություն սիրող մարդկանց համար։ Որքանով է կիրառական այս ոճը մեր, օրինակ, Երևանյան բնակարաններում։ Գիտեք, գուցե պահանջարկը այս պայն շատ չէ, բայց Bogart ինտերիեր սրահը միշտ էլ միտված է եղել իր առաջարկով պահանջարկ ստեղծելուն եւ վստահ եմ, որ մեր հաճախորդները կգնահատեն նաեւ այս ոճը եւ կսիրեն այն։ Վստահ եմ, որ ժամանակի ընթացքում այն կդառնա լիարժեք կիրառվող ոճ նաեւ մեր իրականությունը, որովհետեւ ամեն ժամանակի հետ է գալիս։ Նույնն էլ, այսպես նախորդ թողարկումների ընթացքում էինք խոսում լոֆտը տարիներ առաջ, երբ նոր էր ներվուցվում Հայաստան, այնքան էլ մեծ մասնակցություն չուներ, բայց հիմա երևի ամենապահանջարկը ամենապահանջված գրեթե ամենտեղ հանդիպում ես, այնպես որ ժամանակները փոխվում են եւ պետք է միշտ հետեւել նոր տրենդերին։ Այդ հարցում մենք ձեզ միշտ օգնում ենք, ես միշտ մեր հաճախորդներն են նույնս դա նկատում, մեր խանութ սրահը կարծես թե կամուրջ լինի ժամանակակից ինտերիեր դիզայնի վերջին նվաճումների եւ հայ հասարակության համար։ Շնորհակալություն Մարի, հիշեցնեմ, դուք դիտում եք Design Trend-ը, կհանդիպենք մի շաբաթ։Ժամանակն է եկել խոսել լոգարաններից եւ այս պահին գտնվում ենք մեր գործընկեր Նորտուն խանութների ցանցում եւ կրկին հանդիպելու ենք նախագծող դիզայներ Գալստյան Վարդանի հետ։ Ողջույն Վարդան։ Ողջույն։ Շատ ուրախ եմ, որ կրկին հանդիպեցինք։ Ես նույնպես։ Թեման կրկին հետաքրքիր է լինելու, որովհետեւ լոգարանները առանց գեղեցիկ ստալիկների պատկերացնել անհնար է։ Ինչ կարաչարկեք մեզ։ Նախ կարծում եմ, որ սա ամենահաճելի թեման է, որին մասնակցում են տան գրեթե բոլոր անդամները, նույնիսկ փոքրիկները։ Այո, եւ պետք է փորձեմ շատ հաճիշ ներկայացնեմ մեր խանութների ցանցի տեսականին, քանի որ ունենք խելահեղ տեսականի սալիկ։ Իսկ դու արդեն բոլորին պարզ է։ Այո։ Եվ փորձենք սալիկների նորություններից, հա, մի քանի խոսենք։ Նախ ասեմ, որ մենք համագործակցում ենք համաշխարհային ճանաչում ունեցող իսպանական բրենդների հետ, որոնցից են օրինակ Valdoser, Argenta, Azulejos Benadresa, STN եւ Alcon Keramika։ Շատ լավ, հետաքրքիր է օրինակ իմանալ տարբերությունը որակյալ սալիկի եւ անվորակի, ինչպես կարելի ասենք որոշել այն մարդիկ, որոնք գաղափար չունեն օրինակ։ Օրինակ եկեք զարմացնեմ ձեզ, թեպետ այս բոլոր բրենդները միմյանց չեն զիջում իրենց որակով եւ նորավոշ տեսականիով, բայց օրինակ Valdoser եւ Argenta ֆիրմաները ունեն նորություն։ Այս տարի եւ նորություն են ոչ միայն մեզ համար Հայաստանում, այլ նաեւ համաշխարհային շուկայում, քանի որ թողարկել են 6 մմ-անոց սպիտակ կավով սալիկներ։ Եվ ինչ է դա նշանակում, ասեմ։ Պատմականորեն միշտ կարծիք կա, որ ավելի հաստ սալիկները ավելի դիմացկուն են։ Այո, կարելի է այդպես ենթադրել։ Նորագույն տեխնոլոգիաները թույլ են տալիս 8 կամ 10 մմ-անոց սալիկի որակը ամփոփել 6 մմ-անոցում, բայց
հարցրեք, ինչ առավելություններ ունի այդ վեսը։ Հարցնում են, ինչ առավելություններ ունի։ 6 մմ-անոց սալիկները ավելի հեշտ է փակցնելը, ինչ թեթևացնում է հենց վարպետների աշխատանքը։ Այսինքն 2 մմ այս պարագայում իրոք կարևոր դեր է խաղում։ Դեր է խաղում, թեթևացնում է պատերի ծանրաբեռնվածությունը, ինչպես նաև հնարավորություն է տալիս գնել ոչ այնքան թանկարժեք սալիկ, քանի որ այն ավելի հեշտ է փակցնելը։ Եվ իր հերթին առավելություն ունի նաև սպիտակ կավը։ Տեղին է հարցնել տարբերությունը, օրինակ, պատերի սալիկները եւ հատակի, արդյոք դրանք տարբեր պետք է լինեն, որովհետեւ շատ հաճախ գրեթե նույնն են։ Տարբերությունը տեխնոլոգիաների մեջ է, որը եթե նախատեսված է պատի համար, ապա հատակի դեպքում լիարժեք չի ծառայի, որովհետեւ այն նախատեսված է պատի եւ որակական առումով զիջում է։ Այո, որակական առումով զիջում է, բայց պատի համար իհարկե։ Վարդան, եկեք խոսենք փակցնելու տեխնոլոգիայի մասին, կա հատուկ շուրջ բան, թե ավանդական սալիկների նման կարելի է փակցնել։ Ոչ, հենց այս 6 մմ-անոց սալիկների առավելությունը կարելի է նրանում, որ նրանք ավելի թեթև են, պատերը չեն ծանրաբեռնվում, ավելի հեշտ են փակցվում եւ ինչն էլ հնարավորություն է տալիս գնել ոչ այնքան թանկարժեք սոսինց, քանի որ նրանց փակցնելը շատ ավելի հեշտ է։ Ավելի դյուրին է դառնում։ Այո։ Լավ, եկեք խոսենք հատակի սալիկների մասին։ Օրինակ ոչ միայն լոգանում, այլ նաեւ խանոցի հատվածում է շատ հաճախ, նաեւ շքամուտքի մոտ են հիմնականում օգտագործում։ Արդյոք սրանք ջրամեկուսիչ են կամ չգիտեմ, խոնավության են դիմանում։ Իհարկե հատակի սալիկները տարբերվում են իրենց որակով, արտաքին մակերևույթով, քանի որ նախատեսված են հատակի համար, քանի որ օրինակ եթե խոհանոցում է, այնտեղ կարող է եւ ջրի հետ, հա, ջուր թափվի եւ ճաշի ինչ-որ յուղի, հա, յուղային հատվածի շերզի ստեղծված է այնպիսի մակերևույթ եւ այնպես այնպիսի տեխնոլոգիաներով, որը եւ հեշտությամբ մաքրվում է եւ հետքեր չի թողում, նաեւ հետքեր չի թողում սալիկի վրա։ Շատ լավ, իսկ արտաքին վնասվածքների առումով, օրինակ եթե, չգիտեմ, կացան ընկնի սալիկի վրա, արդը հենց հատակի սալիկ հասկացողությունը, հա, թույլ է տալիս, կա եւ կերամոգրանիտ, կա հենց գրանիտ, որոնք ավելի կարծր են եւ ավելի դիմացկուն ունեն հենց այդ քերծվածքների կամ հարվածների նկատմամբ։ Վարդան, նշեցիք սպիտակ կավ արտահայտությունը, ի՞նչ էր այս ներկայացումը։ Այո, սպիտակ կավ ունի առավելություն, միշտ սալիկները հիմնականում լինում են կարմիր կավով, բայց իսկ սպիտակ կավը հնարավորություն է տալիս ավելի գունեղ, ավելի խորություն ունեցող նախշեր դիզայներական ստանալ սալիկների վրա, ինչն էլ մեր տեսականում կարող է գտնել նմանատիպ սալիկներ, եւ եկեք չափերի առումով, հա, մի քանի ինֆորմացիոն։ Այո, որովհետեւ դուք ունեք նաեւ փոքր, մեծ, ավելի մեծ։ Միանշանակ մեր խանութներում կարող գտնել 10-20 չափի սալիկից մինչև 160 սանտիմետր երկարությամբ։ Իսկապես 160 սանտիմետր երկարությամբ սալիկ, լա։ Սալիկներ։ Ինչի համար է նախատեսված նմանատիպ մեծ սալիկներ։ Երևի մեծ շքամուտքերի, հա, հատակի, ինչպես նաև մարդիկ օգտագործում են պատի հետաքրքրի։ Ահա, հավանաբար քարե պատի, հա, իմիտացիան համար։ Փայտի ֆակտուրայով սալիկներ են։ Եվ նաև ունենք միջին չափի սալիկներ, 20-50, 23-50, 25-50, որոնք շատ հաճախ մարդիկ բնակարանների համար փոքր լոգասենյակների համար բնում են եւ ստեղծում են օպտիկալ իլյուզիա, այսինքն տեսողական խապկանք, որը միշտ մեծ է ցույց տալի։ Հրաշալի է։ Այսօր այսքանն էինք պատրաստել ձեզ համար, իսկ մեր գործընկերներն են Bogart Interior սրահը, Բելակա զախանութների ցանցը, Ashley Home կահույքի սրահը, Նորտուն խանութների ցանցը եւ գլխավոր գործընկեր Profile ընկերություն։ Կհանդիպենք։